Kind. Որոշումը ուղղեց կտրեցին բանակցել եւ քենթարայական քրիքին բանակցել։ Իսկ ժամանակը մայիսի 30-31։ Այո։ Աննախար խոսեցին կողը նախարարության աշխատանքից։ Բայց նախարարության կողը աշխատանքից։ Գող քնեն եւ ուլերի ավարտեն։ Եմ մեր դրա ծախսի ժամանակներ արդեն երկար ժամանակ բանացվեն, նշանակվում է դժվարությունը պես։ Իսկ երբ բանակցությունը պայմանագրվեց։ 1-ամսից ժամկետ արվեց։ Բանախոր խոսացին եկա մոլ ուրեկից դուրս է գալիս։ Իսկան հասկացող է ընդհանրապես դուրս եկավ հուսակցականը, նոր կարգով պետք է ընդունենք, դա ճիշտ կարգն է։ Իսկ ի՞նչ կարծիք ունեք, որ ձեր պաշտոնի հետ կապված տարաբնույթ այսպես խոսակցությունները շրջանառում եւ կոնկրետ անուններ են նշում։ Տեղեկություններ կան, որ վարչապետը ձեզնից ձեր աշխատանքից դժգոհ է եւ այդ պատճառով վարչապետին կարելի է հարցնել։ Բանախոր մենք դուրս եկալու ենք, թե՞ չէ։ Իսկան հասկացավ 23-ից բոլորն են դուրս եկել։ Բայց այդ տարիներ ավելի վերակազմում նոր կարգով պետք է ընդունել չի։ Ոյ, նոր կարգը 20 ամսն է։